Թադևոս Ավետիսյան։ Պարոն Սիմոնյան, մենք ներկայացրեցիք այդ նախագիծը, վստահաբար քաղաքացիները ըստ էության չհասկացան, թե ինչի մասին էր, պարզ ասեիք էլի, Երևան քաղաքում 100 դրամից 150 դրամ եք դարձրել հանրային տրանսպորտի արժեքը, մարդիկ բողոքում են տարբեր ձևերով, սկզբից ակտիվ, հետո ավելի պասիվ, եւ լավորից չի, որ չեն կարողանում այդ սակագինը վճարել։ Հիմա էլ ասում եք չեք վճարում, հետեւաբար մենք ձեզ նաեւ տուգանելու ենք չվճարելու համար։ Հուսամ մենակ տուգանքով կվերջացվի, հետո էլ մի հատ էլ նախագիծ չեք բերի, քրեական պատասխանատվության ենթարկեք կամ երկրից արտաքսեք։ Հիմա տուգանքի հարցերը հետեւյալն են, տուգանքի չափը որքան է լինելու, եւ երկրորդ կարեւոր հարցը, էս ոնց եկաք այդ եզրակացության, որ քաղաքացին փաստորեն տուգանքի մատերել է ամեն դեպքում։ Շնորհակալություն հարցի համար։ Անդրադառնամ տուգանքների չափին, այստեղ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով առաջարկվում է 137-ի 7.9-րդ հոդվածում համապատասխան լրացում իրականացնել, որով վճարի չվճարման կամ այդ կրիչը չվավերացնելու համար առաջացնում է տուգանք 15,000 դրամի չափով։ Եթե քաղաքացին օգտվել է ոչ իր կողմից ձեռք բերված կամ արտոնություն ունեցող անձի կրիչը կրող քարտից կամ արտոնությունից ընդհանրապես, ապա այս պարագայում սահմանվում է 15-ապատիկի չափով, այսինքն 15,000 դրամ, եւ 3-ապատիկի չափով է սահմանվում, եթե ունի նման հնարավորություն արտոնություն, սակայն չի վավերացրել կրիչը տրանսպորտային միջոցում, այսինքն տրանսպորտային միջոց բարձրանալիս ինքը ձեռք է բերել համապատասխան իրավունք, սակայն այդ իրավունքը չի վավերացրել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, վերջին անգամ հանրային տրանսպորտից ե՞րբ եք օգտվել Երևան քաղաքում, այս թանկացումից հետո այս նոր համակարգի ժամանակ օգտվել եք թե ոչ, կարևոր է էլի, որտեվ որ իմանաք այդ ինչ խնդիրներ կան։ Օրինակ ես այս 2 օր առաջ գնեցի Տելսելից, մտա ավտոբուս ու բնականաբար որ ակտիվացնեմ, միանգամյա քարտը չաշխատեց։ Հիմա եթե ձեր օրինակ այդ տեսուչները այդտեղ լինեին, մի պահ էլի կամ հետո, ինձ տուգանեին 15,000 դրամ կամ ձեր ասած մեկ այլ չափով։ Եվ բազմաթիվ նաև այլ տեխնիկական խնդիրներ կան, որոնք լուծված չեն։ Հիմա այս դեպքում ի՞նչ եք անելու, քաղաքացուն դարձնելու եք այս անգամ էլ քաշքշուկի առարկա, այսինքն տուգանքի կամ, այսինքն երկու ընտրություն ունի, կամ ընկի քաշքշուկի մեջ, թեկուզ ասենք պատրաստ ես վճարելու, կամ եթե չես ուզում քաշքշուկի մեջ ընկնես, 15,000 դրամ վճարի։ Եվ մեկ էլ, օրինակ, գիտեք, նվազագույն աշխատավարձի և 15,000 դրամի համեմատությունը ասեմ ձեզ, Ավարտեք։ Շատ չի տարբեր, նվազագույն աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում 75,000 է։ Հիմա աշխատող աղքատներին ասում եք չես վճարում, աշխատավարձիդ, ասենք, օրինակ, 1/6 մասը կտուգանենք, 3 անգամ տուգանեք, այդ մարդը էլ աշխատավարձ չի տանում։ Շնորհակալություն։ Առաջի հարցի հետ կապված 2 ժամ առաջ եմ օգտվել ազգային ժողով գալուց հանրային տրանսպորտից, սա առաջին հարցի հետ կապված, ինչը վերաբերում է տեխնիկական խնդիրներով պայմանավորված, եթե տեխնիկական խնդիր է առաջացել, այսինքն տրանսպորտային ծառայություն մատուցողը չի կարողացել վավերացնել ձեր կողմից ձեռք բերված տոմսը կամ կրիչը, ապա այդ դեպքում վարչական պատասխանատվություն չի կիրառվում։ Եւ երրորդ հարցի հետ կապված, որը ունի լուծում, լուծումը այն է՝ վճարել տրանսպորտի ծառայությունից օգտվելու համար տեղական վճարը եւ չտուգանվել։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան։ Այդ տուգանվելու թեման լը բավականի բարդ, այստեղ նայեք էլի։